Լիլիթ Կիրակոսյան, իմ քայլի խմբակցություն, Տիկին Կիրակոսյան համեցեք։ Շնորհակալ եմ շատ։ Անցած տարի դեկտեմբերին մենք 3.4 միլիարդ դրամ հաստատեցինք կանաչապատման հողակին, որպեսզի իր աշխատանքները սկսի բառից բուն իմաստով նոր տարբերակով եւ նոր մոտեցումով հաշվի առնելով հնում առաջացած լիքը խնդիրներ։ 3.4 միլիարդ դրամը փոխանցեցինք եւ հողակը կարծես թե սկսեց իր աշխատանքները, լավ թե վատ։ Վերջին ժամանակներում սոցիալական կայքերում անընդհատ պտտվում են բողոքներ, որ այս հողակը բավական վատ է աշխատում։ Բայց ես ուզում եմ մի նամակ կարդալ, որը կանաչապատման հողակը տնօրինությունը ուղղել է քաղաքապետարանին սույն թվականի փետրվարի 10-ին, խնդրելով, որպեսզի իրեն համապատասխան տարածք տրամադրվի, որովհետև ինքը չունի տարածք, աշխատում է շատ փոքրիկ հատվածում եւ մի քանի մասնագետներ ուղղակի կարողանում են այդտեղ տեղավորվել ու աշխատել, բայց այն ֆունդամենտալ կարողությունների տեր մարդիկ, ովքեր որ իսկապես պետք է հողակին կարողանան նոր թև տալ, նոր ուժ տալ, իրանք չեն կարողանում գալ գործի կամ անգամ ընդունված չեն աշխատանքի, որովհետեւ նույն թվականի փետրվարի 25-ին աշխատակազմի ղեկավարը Վահե Խաչատրյանը պատասխանում է եւ մոտավորապես երկու պատասխան է հնչեցնում։ Առաջինը հետեւյալն է, որ մենք քննարկեցինք, բայց գտանք, որ համապատասխան տարածք չունենք տրամադրելու այս պահի դրությամբ, եւ երկրորդ պատասխանն է, որ ավականու լիազորության սահմանումը տրամադրելը։ Հիմա ինչ շատ հետաքրքիր է, ես ուզում եմ մի քանի, ոչ ամբողջ, բայց նշեմ մի քանի վարչություններ, որոնք այս պահին կանաչապատման հողակում չեն աշխատում, ամենակարևոր վարչությունները, դրանք թափոնների տեսակավորման վարչությունն է, տնտեսական վարչությունն է, լանդշաֆտային ճարտարապետության եւ դիզայնի վարչությունն է, ՏՏ մոնիտորինգի եւ քարտեզագրության վարչությունն է, ագրոքիմիական բաժինն է, ավտոտրանսպորտային պարկն է եւ այս սրանք վարչություններ են, որոնք պետք է ունենան իրենց բաժինները, տարբեր ենթաբաժինները։ Եվ մենք ինչ ենք անում, այսօր էտում ենք, կանաչը թափում ենք, այս կողմ են կողմ, չգիտեմ, հներ մաքրում ենք չորացած գեղևները, բայց այն աշխատանքը ինչի համար, որ 3.4 միլիարդ դրամը փոխանցվել է, փաստացի հողակը չի անում, որովհետև քաղաքապետարանը պատասխանում է, որ մենք քննեցինք այս ձեր նամակը ու հասկացանք, որ տարածք չունենք։ Բայց եթե տարածք չունեինք, ինչի համար այդքան հապճեպ բերեցինք, այդքան հապճեպ կանոնադրություն սարքեցինք, այդքան հաճախ բերեցինք ավականու նիստ, հաստատեցինք, ուզեցինք լավագույնը անել, եւ հիմա քաղաքապետարանը չունի այն դեպքում, երբ որ ես ինքս մի քանի ճշտում արել եմ, որ քաղաքապետարանը սկսած երկրորդ մասնաշենքից եւ նաեւ Երևանի այլ վարչական շրջաններում ունի տարածքներ, որոնք ազատ են։ Այս պարագայում բնական է, որ կարա ժողովուրդը բողոքի, որ կանաչապատումը շատ վատ է աշխատում եւ մեր կողմից նաեւ լինի այդ խոստովանությունը, որ այո վատ է աշխատում, այո վատ է աշխատում։ Բայց ինչի հետևանքով, որովհետեւ տնօրինությունը ուղարկում է խնդրանք, որպեսզի իրեն հատկացնի մանրամասնելով, նշելով պահեստի հետ կապված, հաշվապահական եւ այլն այլ խնդիրներ։ Եվ պարոն Խաչատրյանը եւ ոչ թե կուրատորը, ոչ թե պարոն Սարգսյանը, այլ պարոն Խաչատրյանն ասում է, հարկ եմ համարում նշել, որ չկան համապատասխան պայմաններ։ Ես ուզում եմ հասկանամ այս մոտեցումը, արդյոք որքանով է ճիշտ եւ հետո նոր հանրային ընկալման մասին, երբ որ խոսում ենք, հանրային ընկալումը փաստորեն ճիշտ է դառնում։ Շատ շնորհակալ եմ Տիկին Կիրակոսյան, շատ ճիշտ հարց եք տալիս, շատ տեղին հարց եք տալիս։ Տեսեք, կան պրոցեսներ, որոնք սկսում են այն ժամանակ, չնայած որ եթե կսկսեին ավելի ուշ ավելի լավ կլիներ։ Այդ պրոցեսներից ամենավառ օրինակը եւ ամենալավ օրինակը մեր աղբանության եւ սանմակրման հիմնարկն էր։ Աղբանության եւ սանմակրման հիմնարկը երբ որ ստեղծվեց, տնօրենը ես դա ինքս եմ աչքով տեսել եւ շատ մի քանի անգամ էլ ես էլ եմ եղել այդտեղ, մենք նստել ենք գետնին Երևան տրանսում, չենք ունեցել ոչ աթոռ, ոչ սեղան։
Իրանք նստած գետնին աշխատել են սկզբից։ Որովհետև այդ գնումները առաջվա պես չի, որ գրպանիցդ հանեցիր, որովհետև ընդու ցեսա թաղապետը կբերի, զանգեցիր շուտը լսարային արա, չէ, գնում պետք է լինի, այդ գնումը միջև լինում է, ոչ սեղան կա, ոչ աթոռ կա, Երևան տրանսնել չի տալիս իր սեղան աթոռը, կամ ասում է հիմա ինձ պետք է եւ այլն։ Եվ մենք սկզբից նստում էինք գետնին, տնօրենը նստում էր գետնին, տնօրենի տեղակալը, մյուսը տեղ չկար եւ մի տարի համարյա այդպես էլ տեղ չկա։ Իրանք տեղափոխվել են, մենք սանմակրման հիմնարկը եւ ստեղծեցինք։ Համարյա մի տարի անցել է արդեն։ 8 ամիս, հա, այսինքն 8 ամիս այդ մարդ առաջի ամիսները ասում, գետնի նստելով, մի սենյակում կուչ գալով, հետո ես արդեն գնացի Երևան տրանս, ասում այնքան ասեցին ինձ պարոն քաղաքապետես ոնց է ախր սենց չի լինի, չենք կարողանում, հələ որ ամառեր դուրսն էին լավ էր, հետո սկսեց ցրտել, անձրևներ, մի ձև գնացի Երևան տրանսի տնօրենին, ասի եղբայր, սենց չի լինի, պետք է ուրեմն ստեղել, գոնե մի սենյակ էլ տվեք, մի ձև մի սենյակ էլ տվեցին, կեսը դուրսը, կեսը ներսը, այդ կանայք, որ պետքա գան կներեք մեր հավաքարները, մեր հարգարժան հավաքարները մի ձև փոխվելով տեղ չկա, պետք է փակես, որովհետև կանայք են փոխվում, տեղը չկա, տղամարդ, մի խոսքով սա սարսափ էր, բայց այդ process-ը մենք անցանք, որովհետև պետք էր այդ ժամանակ անցնել։ Եվ այո, երբ որ սկսում ես մի բան, կներեք, գովազ չդիտվի, բայց Google-ը գարաժում է սկսել, բայց դարձել է Google։ Եվ ինքը եթե մտածել եկեք մի հատ մեծ sense օֆիս ունենանք նոր դառնան Google, այդ չէր ստացվի։ Իրանք գարաժից սկսեցին, դարձան Google։ Մենք սկսեցինք ԵԱՍՄ-ն այդտենց գետնին նստած, երկու սենյակում, կուչ գալով, 8 ամիս աշխատելով, հիմա ունենք հրաշալի արդեն վայր, որը միջև վերջ ավարտված չի, հիմա էլի ավելի նեղ պայմաններ է, քան որ իրականում պետքա լինի, բայց այդ process-ը անցանք։ Եվ նույնը այստեղ է, իրանց համար էլ չունեինք, այո, չունեինք։ Չենք կարող մենք ասել, գիտես, դու այստեղ, դու գնա այստեղ կամ դու գնա այստեղ։ Կա նախատեսված է, որ պետք է լինի, եւ եթե չեմ սխալվում, պետք է նաեւ դրա համար նախատեսված դա հենց նույն իրանց մոտ թե կամ բարեկարգման, չգիտեմ, որ վարչությունից մեկում դրա համար նախատեսված գումարել պետքա լինի, որ շինարարություն պետքա լինի, վերանորոգում թե ինչ, որ իրանք տեղափոխվեն։ Բնականաբար դա ժամանակ պետքա տանի։ Եվ այո, սկիզբը շատ դժվար է։ Եվ այստեղ էլ է, եւ դրա համար գցել, այսինքն ինձ Արմենը Գրիգորյան երբեք չէր ասում, գիտեք ինչ կա, ես sense կուչ եկած եմ, գետնի վրա եմ, դրա համար վատ եմ հավաքում։ Մի արի, թող ուրիշ մարդ գա, ինքը կարող է կուչ եկած հավաքի։ Ես կուչ եկած գետնի վրա այնքան գործ եմ արել, ու այնքան բաներ եմ արել, կուչ եկածությունը մի սենյակում հավաքվելը վստահեցնում եմ, ոչ մի բանին չի խանգարում։ Եթե մարդու խելքի, ասում մտքին տեղ կա, ոչ մի բանին չի խանգարում։ Դժվար պայմանները հա լավ չի, բայց այսօր մեր բժիշկները տարբեր պոլիկլինիկաներում ամեն տեղ էլ չասեմ, ասում եմ Երևանից դուրս չքննարկեմ, էլի, այդ մարդիկ ինչ ասեն, չգնան աշխատանքի։ Բայց ինչ կա ծրագիր, ինչու հիմա արեցինք, որովհետև հիմա էր պետք, որովհետև մենք գտանք, պարոն Սարգսյանը ափսոս էստեղ չի, Հրաչյա Սարգսյան, որ առաջին մարդկանցից մեկը ինքն էր ասում էր պետքա օր առաջ դա անենք, որովհետև այս մի խնդիր, ու ես էլ եմ տեսնում, որովհետև երբ որ 12 ՓԲ-ն կներեք առանց կոնտրոլի չես հասկանում ինչա կատարվում, ու կներեք իհարկե մեր թաղապետի համար ցավոտ թեմա է, բայց այդ կանաչապատման ՓԲ-ները ասում եմ բացի կանաչապատումից ինչով ասես որ չէին զբաղվում։ Բայց մենք հասկացանք, որ դա պետքա լինի պրոֆեսիոնալ թիմ, կանաչապատումով, թափոններով, մյուսով զբաղվող թիմ, որը պետք է զարգանա եւ իդեալն էր, որ այո, պետք է դառնա մի մարմին, ունենա տարբեր վարչություններ եւ աշխատի։ Եվ այո, բնականաբար մենք կարենք սպասենք մյուս տարի անենք։ Սաղ վերանորոգենք, սիրուն, լավ դնենք, մյուս տարի սկսենք։ Մի տարի հետ կընկնենք։ Իսկ մենք չենք ուզում 1 տարի հետ ընկնել։ Մենք ուզում ենք սկսենք այս տարի, այո, մի փոքր դժվար սկզբից։ Այո, իրար վրա ասма լծված նստած։ Ոչինչ, հիմա մի սենյակ էլ կազատվի կանենք։ Հետո այնտեղ ինչ որ տարածք կա, որը շատ խնդրահարույց հարցեր է։ Տարածք կա, որը օրինակ նույն մեր տեխնոլոգիաները ասում են, չէ, այդ մեզ պետքա, որովհետև կառավարման կենտրոն պետքա սարքենք։ Իսկ Հրաչյա Սարգսյան գալի ասում է, բայց լավ կլինի այդ կանաչապատման հողակին տանք։ Երկու փող քաղաքապետ գալիս երկու բան են ասում։ Մեկը ասում է երեք կանաչապատմանը տանք, մյուսը ասում է չէ, եկեք տեխնոլոգիաներին տանք։ Ասում է այն մի փող քաղաքապետին էլ եմ սիրում, այս մեկին էլ եմ սիրում։ Այն մի գործն էլ է կարևոր, այս մի գործն էլ է կարևոր։ Պետք է որոշում կայացնեմ, բայց կապ չունի, մեկը դրան հələ չի ասի, որովհետև դրա նախագծման եւ բանը, եթե չեմ սխալվում, այդ տենդերը դրված էլ է անկախ ամեն ինչից։
Պարոն Այսինքն Մարության, վաղ թե ուշ այդ պետք է վերանորոգվի, կորոշենք հիմա տեխնոլոգիաներին ենք տալի, թե այդ հողակին ենք տալի, թե այդ հողակը օրինակ հիմա վերցնում ենք ինչ որ մի այլ տեղ կամ մենք եթե չունենք, վարձակալում ենք 6 ամիս միջև ունենանք։ Սա լուծումներ է, որը միշտ պետքա տալ։ Կարծում եմ այս առումով եթե թերացում եղել է, սա բոլորից թերացումն է։ Ինչի է եղել, այդ քննարկենք, հասկանանք ինչա ոնց է։ Բայց այո, ինձ համար օրինակ շատ հետաքրքիր սիգնալ եղավ, որը ես զարմացա եւ Պավել Սարգսյանին այդ հարցը տվեցի, երբ որ թաղապետերը հարցը բարձրացրեցին, ասին, որ մեր հողակը պատասխանում է, որ այսուհետ բակերը չենք կանաչապատելու։ Ասում ժողովուրդ, լավ, մերոնց եմ հարցնում, ասում իսկ միջև այդ կանաչապատելու էտելու մի խոսքով գործեր անելու։ Ասում լավ, մեր թաղապետերին հարցնում, իսկ միջև այդ անում եք, հա, մենք մեր ՓԲ-ներով անում ենք, դե իրանք ուզում են որ ՓԲ-ները մնար։ Հա, մենք մեր ՓԲ-ներով անում ենք, հիմա դուք ամեն ինչ վատ եք անում, ասում օքեյ, հարգելի թաղապետեր ջան, հասկացա, զանգում եմ Հրաչյանի Սարգսյան, ասում եղբայր, այդ ոնց է որ ասում ենք ՓԲ-ները վատ է, բայց ՓԲ-ները անում էին բակերը, հիմա մենք չենք անում բակերը։ Չէ, ասում, պարոն քաղաքապետ, տենց չի, հիմա այդ որ առաջ անում էին բակերը, դրա տեղը փողոցը չէին անում։ Հետ եմ զանգում թաղապետերին, ասում պարոն թաղապետեր, ուրեմն դուք ինչ-որ մի փողոց չէիք անում, բակ էիք անում, հիմա ին վրա կներեք, ասում թանկով վաճառում եք այդ ինֆորմացիան, որ նայեք, սենց բան է։ Չէ, ու մի հատ պատմություն։ Կներեք, ու ես ամեն ինչի մեջտեղն եմ։ Այսինքն ամեն ինչը 2, 3, 4, 5 շերտ ունի, ու այս շերտերի մեջ մենք պետքա փորձենք ամեն ինչը կարգավորենք։ Հիմա թաղապետերը օրինակ մեր տղեկը տեղում աշխատողներն են, տեղում բնակության հետ շփվողները, իրանք, ես պարզ եմ ասում, ես բաց, որովհետև ես ոչ բնականաբար ձեզանից թաքցնի բանը ոչ եմ մեր ժողովրդից։ Իրանք ասում են, չէ, այդպես չպետք է անենք, ճիշտ է, չէ, այդպես եք ասում։ Ես ասում եմ, չէ, այդպես պետք է անենք։ Հիմա ո՞րը անենք, հիմա հետ ֆրցնենք այդպես ենք, չէ, հիմա այս ճանապարհը ընտրել ենք, այս ճանապարհով պետք է միջև վերջ գնանք ու ապացուցենք նախ մեր ժողովրդին, որ այս ճիշտ ճանապարհ է, որովհետև այդ որոշումը մենք ենք կայացրել, եւ կներեք ձերքի հետ էլ մեր թաղապետերին։ Պարոն Մարության ջան, այս հարցի հետ կապված արձագանք եմ։ Առաջին իսկապես շնորհակալություն եմ բոլոր մարդկանց, նաև ձեզ, նաև մյուսներին, նաև եթե թաղապետերը ներգրաված եղել կամ այլ մարդիկ, որովհետև ինքս հողակի ստեղծման հենց առաջին իսկ օրվանից շատ մեծ ինիցիատիվա եմ ցուցաբերել, որպեսզի կարողանամ օգտակար լինել եւ մասնագիտական եւ չգիտեմ այլ խորհրդատվական մասով։ Սակայն կանոնադրությունը հողակի, որը չգիտեմ քաղաքապետարանի բացթողումն է թե որ, հստակ ասում է, որ այսուհետև բակային տարածքները ոչ թե պետք է անել կանաչապատման հողակը, որ մինչ այդ արել էին վարչական շրջանները, այլ պետք է միայն հանրային տարածքներն արվի, որ մինչ այդ չէին անում վարչական շրջանները։ Այս մասը բացթողում կա, որը կարելի էր քննարկել եւ որը կարելի է քննարկել նաեւ հիմա։ Բայց հաշվի առնելով նաև այն հանգամանքը, քանի որ ես ինքս եմ առերեսվել այս խնդրի հետ, երբ որ Մալիբու այգում ծառեր են կտրտվում եւ այլն, ես գնում եմ, կանչում եմ կանաչապատման հողակի տնօրենին եւ ասում եմ, արդյոք այս ծառերը քարտեզագրված են։ Մարդը պատասխանում է ոչ։ Հաջորդ խնդիրն է գնում եմ ասում եմ, արդյոք սա սենց է, ասում է ոչ։ Ու հետո պարզվում է մի ամբողջ վարչություն, այդ 3.4 միլիարդով ստեղծված վարչություններ չեն աշխատում եւ փաստացի հիմա գարուն է, որը ամենահարմար պահն է ամբողջ բնապահպանական հարցերին լուրջ լուծումներ տալու համար եւ հողի մշակման համար, որը լուրջ խնդիրներ ունի եւ այլնի հետ կապված եւ կարծում եմ առաջնային պետքա լինի, որ այդ տարածքները, որ դուք ասում եք, այո, գոնե հիմա տրամադրվի այս վարչության, այս հողակին, որպեսզի ինքը կարողանա իր աշխատանքները հավուր պատշաճ կատարի։ Թող տրամադրվի, ասում ամենամեծ ճուզողն էլ թող ես լինեմ։ Շատ բարի, թող տրամադրվի, բայց Վահեն Խաչատրյան պատասխանում է, որ մենք Ուրեմն հնարավոր չի, ցավը տանեմ։ Այստեղ չկա մարդ, որը ուզում է որ հողակը վատ աշխատի։ Այդ մարդիկ այլ տեղ են նստած։ Կեսը պատվալում, կեսն էլ համակարգիչների դեմը։ Շատ լավ գիտեմ որտեղ են նստած, պատվալում չեն, երկրորդ հարկում են երկրորդ մասնաշենքի եւ 6-րդ հարկը ազատ է, ընդամենը փոքր հատված է աշխատում։ 6-րդ հարկը նորից եմ ասում, տեղեկատվական տեխնոլոգիաների հարկը համար նախատեսված վայր է։ Այսինքն, գիտեք, դե այստեղ էլ կարանք դնենք, դες թող այստեղ մի հատ կաբինետ սարքեն։ Տիկին Կիրակոսյան, ձեր ասածը ի՞նչն է։ Եթե տարածք ունեք, տրամադրեք։
Եթե Ես չունեք, չունեմ։ դե եթե չունեք, մենք ուրեմն կստեղծենք։ Շատ Ոնց որ շնորհակալ եմ։ ստեղծել ենք ԵԱՍՄ-ի համար, դրա համար էլ կստեղծենք։ Շատ շնորհակալ եմ։ Երկրորդ Շնորհակալություն։ հարցս կարող եմ տալ պարոն Մարության։ Էլի կապված է Վահե Խաչատրյանի հետ, ու էլի կապված է ՀՕԱԿ-ի հետ, որ աշխատողները, ովքեր ընդունվել են աշխատանքի, մի քանի ամիս առաջ, 2-3 ամիս առաջ, խնդրանքով գրում են, որպեսզի իրենց համապատասխան այդ քարտերը տրամադրվի, որպեսզի ամեն անգամ ոչ տնօրինությունը, ոչ փոխտնօրենը եւ մյուսները չկարողանան իջնեն ներքև եւ խնդրեն, որպեսզի իրանց անցկացնեն։ Պատասխանն եղել է հետեւյալը, որ չի տրամադրվել։ Ու արդեն քանի ամիս այդ աշխատողները տնօրենուի միջամտությամբ կամ արդեն են որ դեմքով ծանոթ են face control-ով, իրանք տենց բարձանում են, գործի իջնում են։ Իմ հարցը Վահե Խաչատրյանին, ինչի պարոն Խաչատրյան։ Արդեն քանի ամիս։ Ինչու չի տրամադրվել, ինչու ամերժվել։ Պարոն Խաչատրյան, պատասխանում եք։ Թե ես պատասխանեմ ձեր տեղը։ Հաջան։ Ես չգիտեմ ինչի չի տրամադրվել, երևի ինչ-որ տեխնիկական խնդիրներ կա, ես շատ գիտեմ ինչի չի տրամադրվել։ Դուք պատկերացնում եք քաղաքապետը պետք է իմանար, թե ինչ-որ մի քարտ Չէ, ինչի ես չի հարցս արտադրվել։ Վահե Խաչատրյանին ուղեցի, իրեն են խնդրել դա։ Պատասխանեք, պարոն Խաչատրյան, համեցեք։ Շնորհակալություն։ Տեղեկատվական տեխնոլոգիաներին պետքա տան, որ տրամադրի քարտի տպագրման գործողություն պետքա տեղի ունենա, վճարման հետ կապված որոշակի խնդիրներ ու պարզաբանումներ կան։ 3000 թե 5000-ի հետ կապված ես ասել եմ, որ վերանային տեսնեն, եթե հնարավոր է անվճար տրամադրեն, այսքանը։ Եղավ, շատ շնորհակալություն։